խահեր, խոշոր աչքերով, զրնգուն ձայնով, ցածրահասակ ու երիտասարդ կնոջ հասցեն անցյալ դարի 80-ականներին դրամատիկական թատրոններ։ Այստեղ նա ոչ միայն եփվում, այլև ինքն էր եփում նոր կերպարներ տաթևիկական զրնգունությունով։ Տաթևիկը ծնվել է Երևանում, նշանավոր արվեստագետներ Էմմա Վարդանյանի և Հրաչյա Ղափլանյանի ընտանիքում։ Նուրբ Օֆելիա, ապակոպիտ Ժաննա Դարկ դերերում բոլոր տեսակի կանանց մեջ նա ներկայացնում էր արտիստական հմայքը։ Տաթևիկի առաջին դերակատարումը 1971 թվականին էր Մակայոնոկի «Հալածված առաքյալուն քույրիկի» կերպարը։ Դերահաս էին և կերպարը, և խաղացողը, երկուսն էլ օժտված էին վարակիչ անմիջականությամբ, հումորով։ Տաթևիկի խաղը գնահատեցին թե հայ, թե ռուս թատերագետները, բայց երկու ժամ բեմում ապրող կերպարին հակառակ Տաթևիկը կյանքում էլ հնչեղ էր, զրնգուն ու կրակոտ։ Ես կուզենայի, որ նա հաճույքով մտաբերեր իր մանկությունը։ Ես իմ անձնական փորձից գիտեմ, թե որքան լավ է, երբ երեխան ազատ է մեծանում։ Արտիստուհին սովորում է Գեղարվեստական ինստիտուտում, Սարգիս Քոչարյանի կուրսում։ Դերերի ավելանալուն պես Տաթևիկին էլ ոչ մի բան չէր մնում, քան դառնալ արհեստավարժ։ Դերասանուհին Վաղթանգովյան դպրոցի հետևորդ էր։ Նա ճանաչվում է Օֆելիա, Ժաննա Դարկ և Վալյա դերերով։ Այս դերակատարումներով Տաթևիկը մտնում է Ղափլանյանի անունը կրող թատրոնի պատմության մեջ և առանձնանում իր վայրիությամբ։ Ինձ ոչ ոք չի ստիպել ամուսնանալ, ես սիրում եմ նրան, սիրում եմ։ Թատրոնի անիվը պատտվում է այդ շրջանի դերասանների շնորհիվ, բայց 90-ական թվականները Տաթևիկ անունով դերասանուհուն Հայաստանից ստանում են Միացյալ Նահանգներ։ 30-ամյա որդուն կորցնելուց հետո Տաթևիկ Ղափլանյանը գալիս է հայրենիք, խաղում այն, ինչը պատմում էր իր ու որդու մասին։ «Իմ անուշ տղա» ներկայացումը նվիրված էր որդու հիշատակին, այն բեմադրվում է Սունդուկյան թատրոնում։ Դերասանուհին խաղում է Երևանում 20 տարվա ընդմիջումից հետո, և 20 տարի անցել հանդիսատեսը կարողանում է նրանով հիանալ, խաղում է, մեկնում է իր 20-ամյա տուն, և այլևս հայրենիք չի գալիս։ ՀԽՍՀ վաստակավոր արտիստուհու կես դարյա ոդիսականում նշված էին դերասանուհու անմիջականությամբ, տեսակին հատուկ ակտիվությունով ու հնչողությունով կատարված դերերը։